Քրիստոֆ Վիլիբալդ Գլյուկի «Օրփեոս և Էվրիդիկե» օպերան է, առաջին անգամ բեմադրվել է 1762 թվականին Վիեննայի թատրոնում, այս բեմադրությունն արվել է Երևանի պետական Կոնսերվատորիայի օպերային ստուդիայում։ Հուլիսի 16-ի պրեմիերային ընթառաջ մամլոյ ասուլիսին ստեղծագործական կազմը անդրադարձավ այս գործը մեր երկրում ներկայացնելու նախաձեռնությանը։ Օպերային ստուդիայի գեղարվեստական ղեկավար Հասմիկ Պապյանը սա համարում է գործարկման նոր փուլի սկիզբ։ Ընտրվել է Գլյուկի ստեղծագործությունը, որովհետև մեր երկրին, մեր ժողովրդին, հատկապես այս պահերին, հարկավոր է ամոքող սփոփող երաժշտություն։ Կարծում եմ, որ պետք է դուրս գալ տխրությունից ու բուժվել, սա հազվագյուտ օպերաներից է, որում սերը հաղթում է։ Մենք պետք է շատ դրական էմոցիաներով լցվենք, նշեց Պապյանը։ Վստահ եմ, որ մեր ապագան երիտասարդներն են և իրենց ճիշտ ուղղորդելու, ճիշտ ծրագրերը իրենց կազմելու գործը շատ կարևոր է այստեղ, հատկապես Հայաստանում, հատկապես հիմա։ Օպերային ստուդիան համագործակցում է վաստակավոր կոլեկտիվ Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախմբի հետ։ Կարճ ժամանակում հսկայական աշխատանք է կատարվել։ Գլյուկի ստեղծագործությունը օպերային ստուդիայում ներկայացնելու նախաձեռնության շուրջ մեկտեղվել են Հայաստանում ու արտերկրում գործունեություն ծավալող մարդիկ։ Բեմադրության ձևավորող նկարիչն է Նյու Յորքում բնակվող գեղանկարիչ Տիգրան Ձիթողցյանը, հայտնի Ձիթողցյան տոհմից։ Պրեմիերայից հետո նվագախումբը կղեկավարի ֆրանսաբնակ Սուրեն Շահիջանյանը, բեմադրող ռեժիսորը Վրամ Կարապետյանն է, նույնպես Ֆրանսիայից։ Մենակատարներն ու երգչախումբը կոնսերվատորիայի ուսանողներն են, պարերը բեմադրել է Արման Բալմանուկյանը։ Պատմական գործի ժամանակակից բեմադրությանը անդրադառնում են ստեղծագործական անձնակազմի անդամները։ Ինքս ինձ շերտային է, ինձ թվում է, այսինքն ինքը կարող է դիտվել որպես ժամանակից դուրս, բայց քանի որ միջոցները ժամանակակից են, ինձ թվում է ինքը կապված է ժամանակի հետ, որտեվ ասենք 50 տարի առաջ դա տեխնիկապես հնարավոր չէր լինի և ինքը տեխնիկապես կապված է այսօրվա ժամանակի հետ։ Ուզում եմ ես Օրֆեոսի մտահոգությունների մեջ ավելի շատ խորանալ, նշանակում է պատմության սկզբից մինչև վերջ, պատմությունը գրած է ինչպես միֆի աշխարհի մեջ, նշանակում է կա աստվածները, կա ընդհանրապես աշխարհը։ Ես ուզում եմ այդ ամեն ինչը մի քիչ հետ բերել, ավելի մի քիչ հոգեբանական վիճակի, նշանակում է որ այն պատմությունը, որ աստվածներից գնում ենք միջև դժողքը, դա ելնի մարդը, որը գնում է իր լույսավոր ներկայից։ Հասմիկ Պապյանը շեշտեց, որ առանց նվիրյալ գործընկերների ոչինչ հնարավոր չէր լինի։ Ամեն ինչ արվել է անվճար, նաև հովանավորների շնորհիվ։ Օրինակ, բեմի կոսմետիկ վերանորոգումը և դահլիճ օդափոխման համակարգով համալրելը։ Կոնսերվատորիայի օպերային ստուդիայի նոր բեմադրության Օրփեոսի գլխավոր հովանավորը Մայրաթոր Սուրբեջմիածինն է։ Աննա Թամրազյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։